kun hai tai nyt he toi ka ka zimbolin etrapen he voje masop kovak tsakutsun nes vaka pastavan zimvats zimvats ujere nergravel en petervari 23-ից սկսված Փետրվարի արտակարգ դրությունը հայտարարվել է մարտի 1-ին, իսկ զինված ուժերը ներգրավել են 0038 գաղտնի հրամանով։ Փետրվարի 23-ին։ Եկեք ես Ռոբերտ Քոչարյանի կամերապաշտպանական թիմի ասացնորի ու մեկնաբանեմ, շատ մոտ ապագայում գործը արդեն կլինի դատարանում եւ ինքներդ հնարավորություն կունենաք դրմբաց դատական քննության ընթացքում հետեւելու այդ ապացույցների հետազոտմանը։ Հերթով էլի 11-ի տված ձեր ասուլիսում մի այսպիսի հայտարարություն արեցիք, որ որոշ օլիգարխներ մեր զինվորներին որպես վարձկաններ էին օգտագործում եւ նրանց վճարում էին իրենց տները հսկելու համար։ Պիտի խնդրեմ հիմա, եկեք իմ բարերը հստակ ասենք, հա։ Որպես վարձկաններ ես էլ մեր ծառայությունն էլ պաշտպանին ասեց միջոցով։ Անկախ պաշտպանի պատասխանից պիտի խնդրեմ ձեզ նշեք, որ օլիգարխների տներն էին հսկում մեր զինվորները որոշ օրպես վարձկաններ։ Ուրեմն իմ հայտարարությունը այդպեսին չի եղել, որ նրանք հսկում էին օլիգարխների տները։ Ես ասում եմ, որ մեր զինվորներին դարձրել են վարձկաններ եւ նրանց վճարել են մասնավոր միջոցներից, որպիսի պաշտպանեն իրենց ունեցվածքը։ Ոչ, անուններ չեմ տա, որովհետեւ ես անուններ չեմ տալու, որովհետեւ դուք գիտեք, որ քրեական գործ կա դեռևս։ Գործի մի մասն է ընդհանրում ուղարկվել դատարան, մյուս մասով նախաքննությունը շարունակվում է, երբ որ նպատակը հարմար գտնենք այլ ապացույցներ ներկայացնելու, դուք տեղյակ կլինեք։ Ես ճիշտ հասկացա, այսինքն այդ դրվագով հնարավոր է առաջիկայում մեղադրանք առաջադրվի ձեր նշած այդ օլիգարխների։ Չեմ մեկնաբանում։ Ես հստակ կլինի հետ սպանվածների հետ կապված։ Սպանությունների մասով այս պահին մեղադրանք չկա, աշխատանքները շարունակվում են։ Իսկ Գրիգոր Գրիգորյանին հարցը ի՞նչն է խանգարում։ Գիտեք ինչ, մենք հավաստի ապացույցներ ունենք, որ առնվազն 1000 հատ ինքնաձիգի պարկուճ է փոխվել եւ 32 հատ առնվազն 32 հատ մակարով տեսակի ատրճանակի պարկուճներ են փոխվել, այսինքն փոխվել են իրեղեն ապացույցները ըստ մեր ունեցած ապացույցների եւ դուք դատական քննության դուք գիտեք որ կա մեղադրանք, մեղադրվում է քննչական խմբի նախին ղեկավարը։ Նա ինքնուրույն է նա որոշել անել, թե ունեք տեղեկություններ, որ նա վարչական իշխանության հրահանգով է։ Ես չեմ ցանկանում այդ մասին։ Պարոն Խաչատրյանը Քոչարյանի պաշտպանները նշում է, որ նախաքննությունը ավարտվել է եւ այլևս ինչ կա դրան խանգարի տակ պահելու։ Դա ես չէ, այդպիսի մոտեցումը ես ճիշտ չեմ համարում, խնդիրը միայն նախաքննությանը խոչընդոտելու մեջ չէ, խնդիրը քրական գործի քննությանը խոչընդոտելն է եւ քննությունը ընդառանում է նաեւ դատարանում, այդ նույն անձին պետք է կանչվեն դատարան, հարցակնվեն եւ այդ խոչընդոտելու վտանգը առկա է նաեւ դատական քննության ընթացքում։ Ես չեմ կարծում, որ այդ գախտանությունը հիմք է տալիս այդպես կարծեմ։ Պարոն, նաև մերժվեց, հա, 1998 թվականի ընտրությունները կերտելու այդ Պահաշտպանյանի հայտարարության հիման վրա մեղադրանք առաջադրել է։ Ինչու՞ մերժվեց, ասում են, եթե գործը բացեիք, այլ մարդիկ էին, հա, նրա հետևից գնելու։ Ինչ կարծեք այս առումով։ Ես ձեզ խորհուրդ կտամ ընդերցել քրեական դատավարության օրենսգրքի 35-րդ հոդվածը, որը սահմանում է քրեական վարույթը բացառող հանգամանքները եւ քրեական վարույթը բացառող հանգամանքների մեջ նշված են նաեւ վաղեմության ժամկետները, այսինքն եթե անցնում են քրեական հետապնդման։ Այդ դեպքում ինչու՞ խոսվեց, ինչու՞ զանգահարեցիք Վահան Շիրխանյանին, հրավերեցիք ձեզ մոտ եւ հարցրեցիք, կարող եք կարծեք նրա նյութերի հնարավոր է որ իհայտ գային այնպիսի հանգամանքներ, որոնք վաղեմության ժամկետների խնդիր արդեն չունենան, այնպիսի հանցագործություններ, հա, բայց տվյալ դեպքում մենք ունենք այն, ինչ ունենք, խոսվել է միայն
ընտրությունների արդյունքները կեղծելու մասին, խոսվել է կեղծ տեղեկանք տրամադրելու մասին, կեղծ տեղեկանքի մասով դեռևս 2000 թվականին առկա էր չվերացված որոշում, իսկ ինչ վերաբերում է ընտրության արդյունքները կեղծելուն, ապա այդ մասով իրական գործի արդյունքը մերժվել է վաղեմության ժամկետներն անցնում։ Հնապակնության ընթացքում Նիկոլ Փաշինյանը հարցակվել է։ Ես չեմ մեկնաբանում, քանի որ ես մի անգամ արդեն նշել եմ, որ ես չեմ ասելու ով երբ է հարցակնվել, ինչ հարցերի շուրջ եւ ում ենք պլանավորում հարցակներ։ Այնպես որ չեմ մեկնաբանում։ Փաստաբանները պնդում են, որ Քոչյանի դեմ հանդես եկած վկայություններից վկայություններից մեկը հենց Նիկոլ Փաշինյանի խորհրդական է նշանակվել, հիշում եք փոստը Պաշտոնյայի մասին, այս մասով ինչ կարող եք ասել, քաղաքական դրտապատճառներ ունեցել է Պաշտոնյան։ Չեմ մեկնաբանում, ես կրկին ասեմ, որ դա պաշտպանների գործն է, իրենք իրենց աշխատանքն են անում, բոլոր ինչպես փաստաբաններ են նշում, իհարկե ոչ, ինչ կարա դատակերության ընթացքում տեսնում եմ, խոսվում է զինվորների վարքագծի վերաբերյալ, որ քաղաքականության է խառնել եւ այլն, իսկ ոստիկանների մասով ինչ կասեք, եւ հայտնի շերիֆի վերջո հարցակումված Գրիգոր Գրիգորյանը, հա, նա նաեւ կասկածի տակ էր դնում այս ամբողջ ձեր նախաքննության արդյունքները։ Ո՞վ էր կասկածի տակ։ Գրիգոր Գրիգորյանը, մասնավորապես Տիգրան Արաքելյանի մասով։ Ես ճիշտ ասած չեմ լսել նրա ելույթները, որտեղ նա կասկածի տակ է դնում իր քննության արդյունքները, այդ իսկ պատճառով որևէ մեկնաբանություն չանեմ, հա, ճիշտ չի։ Հարցակնվել է։ Ես նորից ասեցի, որ չեմ ասելու ով է հարցակնվել, ով չի հարցակնվել։ Դատական քննության ընթացքում այդ ամենին կծանոթանան։ Պարոն Խաչատրյանը, իսկ Քոչարյանը պետք է շարունակի մնալ կալանքի տակ, ինչ որ ձև Քոչնդոտի դրա ազատարձակը։ Հատուկ քննչական ծառայությունը մի մոտ մի 10-15 օր առաջ կրկին միջնորդությամբ դիմել էր դատարան, որպեսզի Քոչարյանի կալանքի տակ պահելու ժամկետը երկարացվեր։ Հետևաբար մեր դիրքորոշումը մնում է նույնը։ Պարոն Խաչատրյան, տեսեք, նաև մենք մեր դիրքորոշումը ներկայացրել ենք, որովհետև գտնում ենք, որ նրա ազատության մեջ մնալը Քոչնդոտել որцоւ ճշմարտության բացակայել։ Պարոն Խաչատրյան, իսկ ինչպես կարձագանքեք այդ նախաքննությունն ավարտվել է, բայց դատականություն պետք է լինի, գործը պետք է քննվի դեռևս դատարանում։ Ինչպես կարող է Քոչնդոտել կամ փորձել եղել են մանրամասնական հիմնավորեք ինչ որ ձեզ։ Գիտեք ինչ, բաներ կան, որ ես չեմ ուզում այս պահին խոսել, բայց նաև միանշանակ է, որ այդ որոշումը կայացվել է դատարանների կողմից եւ վերադաս դատական հայցանները նույնպես եկել են այդ հետերության, որ մեր միջնորդությունը հիմնավոր է եւ կա վտան, որ ազատության մեջ մնալով Քոչարյանը Քոչնդոտի նախաքննությունը, այնպես որ եթե ձեզ հետաքրքիր է, կարող եք այդ նաեւ ուսումնասիրել այդ հետերությունները դատարանների, որոնք արդեն դատական քննության ընթացքում կարծում եմ հասանելի կլինի։ Պարոն Խաչատրյան, նաև այսպիսի տեսակետ է հնչում, հաճախ այսպիսի որակում է տրվում, որ մարտի 1-ի այս բուն գործը, որը մեկնարկել է հեղափոխությունից հետո, պաշտպանների բարերով ասեմ, ջուր է եւ հիմքեր չունի։ Ինչպես կարծականքեք։ Դուք ուզում եք, որ ես ամեն անգամ նույն բառը կրկնեմ, հա՞։ Պաշտպանները իրենց աշխատանքն են անում։ Պաշտպանի հիմքերը ամեն գործի հետ ասում են այս ժամանակ էլ, հա, նույն մեղադրանքներ առաջադրված Սասուն Միքայլյանին եւ այս մյուս ակտիվիստներին 2009 թվականին, երբ օրենքը փոխվեց, նրանց նկատմամբ գործը կարճվեց, հետեւաբար այս գործն էլ արդեն դառնում է որպես կարճ։ Եթե 7-ի գործը կարճվեց, սա էլ պետք է կարճվի։ Ես համաձայն չեմ այդ դիտարկումներից։ Ինչպես նույնն է, որ դարձել են։